ձեզ, ձեզ հետ կրկին Անահիտն է, ես այսօր պատմելու եմ անհավատ խլուրդը։ Շատ մարդկանց հավատքը կամ անհավատությունը նմանվում է մի խլուրդի, որը ինչպես մյուս խլուրդները կույր է։ Խլուրդը հողը փորելով դուրս է գալիս, գլուխը բարձրացնում, հայացքը առում դեպի երկինքը, արեգակը։ Արևի ճառագայթներն ընկնում են նրա վրա ու ջերմացնում նրա սառած մաշկը։ Խլուրդը շատ լավ իրեն զգալով ասում է. «Թարեգակ գոյություն ունի, որտեղ այդ արեգակը, ցույց տվեք ինձ այդ արեգակը»։ Այդ ժամանակ երկնքում ծավառնող մի արծիվ լսում, իջնում դեպի խլուրդը ու պատասխանում. «Ինչպես կարող ես տեսնել արեգակը, երբ կույր ես, սակայն զգում ու վայելում ես արեգակի ջերմությունը և կրկին չես հավատում»։ Արդ, եթե աչքերդ էլ բացվեն ու դու ցանկանաս ուղիղ նայել արեգակին, չես կարող, կրկին աչքերդ կփակես ու չես կարող տեսնել այն։ Երբ նայենք մեր շուրջը, կտեսնենք շատ հրաշքներ, որ Աստված է ստեղծել մեզ համար։ Մարդիկ տեսնում են, վայելում են այդ հրաշքները, բայց չեն հավատում Աստծուն ու չեն գնահատում Աստծու ստեղծածը։